Էլեն Ասատրյանը այս շրջանում հեռուստատեսային դաթարի մեջ է։ Ինչպես տեղեկանում ենք դերասանուհու Instagram-յան էջից, նա գրեթե 1 ամսյա հանգստից նոր է վերադարձել։ Եվ նրա հրապարակումներն էլ վերջին ժամանակներում ոչ աշխատանքային են։ Երեկն Instagram-յան էջի սթորիս բաժնում մի հոլովակ էր տեղադրել, որտեղ ցույց է տալիս քնած կապիկի։ Առաջարկում ենք դիտել դերասանուհու հրապարակումն ու մի քանի այլ լուսանկար։